մարի երեկով բոլորի, մեծ համար մեծ պատիվ է, որ այս տրենդի ֆանկշոն արդեն երկրորդ անգամ վստահված է եղել մեզ։ Երկրորդ անգամ Երևանում անցկացվում է իտալական բարձրակարգ տղամարդկանց կոստյումների բրենդ հանդիսացող Սարտորիա Վերգալո ապրանքանիշի Trunk Show, որն իր ֆորմատով առանձնահատուկ է։ Հետևեք հաղորդման ընթացքին, որպեսզի բաց չթողնեք օրվա հետաքրքիր մանրամասները։ Պարտությունները բավական են, հետաքրքիր էր ու լավ էր, ինչի համար, որ մենք կարող ենք մեր անհատական մտքերի մասին խոսել եւ իհարկե դիզայները պատկերացում կունենա թե ինչ կոստյում կամ սմոքին կամ ինչ պիջակ կամ ինչ տաբատ ենք մենք ուզում, սա շատ կարեւոր է, որովհետեւ շատ ժամանակ կամ բրենդեր, որ խանութ սրահում դնայում ես, տեսնում ես, որ կտորի որակը լավն է, տեսքը լավն է, բայց շտրիխներ կան, որ կուզեինք, որ մի քիչ ավելի մեր ուզածով լիներ, օրինակ ես շատ եմ սիրում ավելի լայն ականջներով պիջակներ, ավելի շատ եմ սիրում երկու բորդ պիջակներ, այդպես դա լավ է, որ անհատական մոտեցումը այստեղ աշխատում է։ Բրենդին ծանոթ եմ արդեն անցած անգամ որ եկել էին, նորից եղել էի, կտորներին ծանոթ եմ, լավն են շատ։ Կարծում եմ, որ նախ կոստյում կրելու մշակույթը շատ կարևոր է եւ այս ապրանքանիշի հայտնվելը Հայաստանում նաև պետք է նպաստի հենց այդ մշակույթի զարգացմանը եւ այդ մշակույթը որպես ավանդույթ մեր երկրում ձևավորելու եւ ամրապնդելու գործում դերակատարություն ունենալու։ Անհատական մոտեցումը հաճախորդին եւ այն մարդուն, ով պետք է գրի այդ հագուստը ի վերջո լավագույն դերձակները, մանավան տղամարդու հագուստի և կոստյումի դերձակները, միշտ ասում են, որ կոստյումը այնպես պետք է նստի մարդու մարմնի վրա, որպեսզի երբեք չմտածես, որ այն նոր է, դա իրենն է և այնպես է, ինչպես կա։ Բրենդը տիպիկ իտալական և իտալականի ամենաբարձր որակի ներկայացուցիչներից է և հատկանշական է, որ այն նաև գտնվում է Հայաստանում, քանի որ մենք Հայաստանում իտալական թանկարժեք բրենդ ասելով նկատի ունենք աստղաբաշխական գների, թեպետ բարձր որակի, բայց ավելի այդպես անհասանելի բրենդ է։ Այս բրենդը, կարծում եմ, գին որակ հարաբերակցության լավագույն դրսևորումն է, տիպիկ իտալական նրբերանգներով, և ես էլ շատ ուրախ եմ, որ այն արդեն Երևանում է։ Երկրորդ անգամ է, որ անցկացվում է Սարտորիա Վերգալոյի Trunk Show-ն։ Հետաքրքիր, երկրորդ անգամ անցկացնելով պետք է հասկանանք, որ հաջողել է Հայաստանում բրենդը։ Չէ, որ նախկին անգամ հաջողվավ եւ նախկին անգամ շատ մեկեր եկան մեր մոտ եւ պատվեր տվան։ Առաջին անգամ ասեմ, եզի քաջալերա, երկրորդը այն, որ չէ, որ ես ինքս էլ հայ եմ, միշտ ուզում եմ, որ մենք Հայաստան կապը պահենք, Հայաստան հետ անգամ։ Դա մար ուրախ եմ, որ այսօր նորից երկրորդ անգամվա համար եկան, մյուս անգամ ավելի շուտ ենք վերադառնալու։ Հետաքրքիր է, իտալացի գործընկերները, հա, Հայաստանի մասին ինչ կարծիք են կազմել։ Շատ հետաքրքիր է, որտեղ իմ կարծիքով Հայաստան դեռ կարող է ավելի շատ ու ավելի լավ ծանոթացնենք ընդեղում։ Այս անգամ Ջաննին ասում եմ, մյուս անգամ էլ ես կաշխատեմ ձեր հետ գամ, որտեղ մենք գործներ շատ ավան։ Ընդ որ շատ ուրախ են եւ չին էլ սպասում, որ մատ սենցի շուկա մեր համար ստեղծվի։ Առաջիկայում մենք ինչ նորությունների սպասենք ձեզանից։ Միայն տղամարդկանց համար է լինելու նախատեսված կոստյումներ, թե արդեն սպասենք նաև անակնկալների կանանց համար։ Ասեն generally իմ կարծիքով ով որ կայնի եւ փոփոխություն չունենա, չի կարող հաջողի։ Բայց մենք էլ ուզում ենք մեր բաները փոխենք, մեր բաները նորացնենք։ Կարծեմ ավելի նոր բաներ ավելանա մեր բրենդի ու մեր գործիներս։ Allora, l'Armenia mi è piaciuta molto. Ho visto una popolazione. Հայաստանին շատ ուրախ եկա, բավականին ուրախ են մարդիկ ու իտալական շունչ զգացի այստեղ։ Allora, la collaborazione è abbastanza positiva.
Բավական հետաքրքրված են, դրական պրոգրես ունենք, այսինքն համագործակցություն դրական ստացում, եւ մենք նույնպես ցանկանում ենք իտալական մոդան ներկայացնել Հայաստանում. Ma senz'altro continuerà, perché il primo impatto è stato un po' titubante, nel senso che ai sankam aveli hetakrvats ein, kan vor na arachin ankam ner mi poker chin patkeratsnum formanda evan, ai sankam aveli hetakrkrvats ein shat hartser tvetsi. Si mi mesi senz'altro stamba sharunakakan klini, vortev amis ukes 2 amis 1 k veradarnank Hayastan, kani vor hakustner unen arten patrasti hansnelu hajakhovin yev bnakanabar nor patverner k vertsnen. Magari niente di strano. Sim batsarum nayi vor hnavor e am Ռաննա ինչ որ դեֆիլեի նման մի բան լինի, այո, որ ընդհանուր ամբողջ կոլեկցիան կներկայացնենք։ Հայաստանի նկատմամբ սերը արտահայտվում է նաև մեր 3 պիջակներով, որոնք ներկայացնում են Հայաստանի դրոշի գույները։ Շնորհակալ եմ, որ այսօր մեզ հետ եք։ Trunk Show-ն շատ ընդունված եւ ճանաչված տերմին է աշխարհում մոդայազեվության ոլորտում, երբ հիմնական միջոցառումը կազմակերպվում է այն մարդկանց համար, ովքեր համարվում են պոտենցիալ գնորդներ բրենդի համար։ Եվ այդ պիսով կարա բրենդը ներկայացված չլինի տվյալ երկրում, բայց Trunk Show-ների միջոցով ունենա իր հաճախորդների բազան։ Ինչը շատ համահունչ է մեր ներկայացրած բրենդին Սարտորիա Վերգալուին, քանի որ այստեղ հագուստները ստեղծվում են հենց մարդկանց չափսերով։ Այսինքն հենց կոնկրետ երկրում անընդհատ սրահներ բացելու իմաստ չկա, որովհետև ամեն դեպքում մասնակիցները պետք է գան, անհատական չափումներ անեն, այդ օնորից Իտալիայում մասնակիցները կարեն։ Այդ իսկ պատճառով սա շատ հետաքրքիր ու գեղեցիկ ֆորմատ է, որի ժամանակ եւ ներկայացվում է, թե ինչպես է ստեղծվում հենց իր համար այդ հագուստը եւ շատ անհատական մոտեցում է ցուցաբերվում։ Ինչի համար հենց հաճախորդները որոշում են հենց այս տարբերակով ընտրել իրենց բրենդային հագուստը։ Ինչպես դուք նշեցիք, Trunk Show-ն նորություն է Հայաստանում, մենք շատ ուրախ ենք, որ նորից առաջինը մեր նորաձևության ոլորտում այս անգամ տղամարդկանց հետ կապված մենք իրականացրեցինք եւ շատ գեղեցիկ երկու Trunk Show-ներ ունեցանք։ Նախորդը ֆորմատով այնպիսին էր, որ հրավիրված էին եւ ոլորտի ներկայացուցիչներ եւ հնդուսաբանողներ եւ մարդիկ, ովքեր էլի պոտենցիալ հաճախորդներ են, այս անգամ տղամարդկանց երեկո էր, քանի որ կոստյումները հենց տղամարդկանց համար էր ներկայացվելու, նաև բացառիկեր նրանով, որ շատ քիչ կամ երևի հազվադեպ է, որ մեր երկրում հենց տղամարդկանց երեկույթներ են կազմակերպվում նորաձևության մասով։ Ես հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել բրենդի հիմնադիրներից, մեր հայրենակից Թոմիկ Հակոբյանին, ով որոշել էր բրենդի շնորհանդեսը իրականացնել Երևանում, քանի որ մեծ հաջողություններ ունենալով Եվրոպայում, գիտակցել է նաև այն փաստը, որ իր երկրում ևս կարող է ներդրում ունենալ այն ոլորտի զարգացման հարցում, որում ինքը հաջողել է նաև արտերկրում։ Այնպես որ շատ ուրախ ենք, որ մեր հայրենակիցները հասնում են մեծ հաջողությունների եւ մեր երկրում, եւ մեր երկրից դուրս, եւ չեն մոռանում հայրենիքը։